Մի մեծահարուստ իմանում է, որ տնտեսը վատնում է իր ունեցվածքը, կանչում է նրան և հաշիվ պահանջում։ Հասկանալով, որ կարող է անգործ մնալ, տնտեսը խորամանկության է դիմում, կանչում դիրոջ պարտապաններին և նրանց շնորհում իրենց պարտքի մի մասը։ Տերն իմանում է այս մասին ու գովում տնտեսին։ Իրականում տնտեսը պարտապաններին է շնորհել այն, ինչ ավելիով գրել էր իր օգտին։ Մեծահարուստի գովեստի խոսքերը տնտեսի հնարամտության և իրեն հասանելի շահույթից հրաժարվելու համար էին։ Որևէ գայթակղությունից հրաժարվելու ունակությունը մեծ պահքի դասերից մեկն է, և բոլորովին պատահական չէ, որ Ղուկաս ավետարանչի հիշատակած անիրավ տնտեսի մասին առակը հենց այս շրջանում է պատմվում։ Այս առակով են հոգևորականները մեկնում մեծ պահքի 4-րդ կիրակիի խորհուրդը, որ կոչվում է տնտեսի կիրակի։ Առաջին դասը աշխարհի մեջ գտնվող մեկի հնարամտության պես, նույն ջանքով, եռանդով, նույն ոգևորությամբ քրիստոնեական կյանքի մեջ ապրելն է։ Սա մեկ, և երկրորդը ունեցվածքի հետ ճիշտ վարվելը։ Ինչ որ ունես, դրամ կլինի, նյութ կլինի, շնոր կլինի, ունակություն կլինի, ինչ որ կլինի, դրանից պետք է բարեկամներ ստեղծել։ Ավետարանը շատ պարզ ասում է. անիրավ մամոնայից ձեզ բարեկամներ արեք, որովհետև երբ որ գա մի ժամանակ, որ այդ մամոնան պակասի, ձեզ հարկերի մեջ, օթևանների մեջ տեղ լինի, որտեղ որ կընդունեն ու հանգիստ կունենաք։ Առակն այլաբանական իմաստ ունի։ Հարուստ մարդը խորհրդանշում է Աստծուն, անիրավ տնտեսը մեղավորին, ով վատնում էր Աստծո տված շնորհներն այնքան ժամանակ, մինչև որ պատասխանատվության է կանչվում։ Անիրավ տնտեսը խորհրդանշում է այն բոլոր մարդկանց, ովքեր զղջում են, ներում իրենց պարտապաններին, այդ կերպ սիրելի դառնալով հրեշտակներին և արդարներին։ Տեր Մարկոսն ասում է, շատերի համար դժվար ընկալելի առակ է, բայց պարզ և հստակ պատգամներ ունի։ Ամեն անգամ, երբ որ տնտեսի մասին այս առակը պատմում եկեղեցում, սկզբից մի պահ միշտ տպավորություն են է, որ բայց ախր սա մեծահարուստի մասին է, ես սովորական պարզ ժողովուրդ են հավաքված, իրենց պատմում եմ, որ ինչ։ Բայց հետո, երբ որ ժամանակի ընթացքում կյանքի փորձառությունը քեզ շատ դասեր է տալիս, հասկանում ես, որ մարդը իր ունեցած ամենաչնչին գումարի մեջ էլ կարող է լինել սարսափելի գծուց, ժլատ, այսինքն բացարձակապես կապ չունի քո ֆինանսական կարողությունը, քո այդ մամոնայի դրամի ծառա լինելու աստիճանից։ Ոչ մի եկեղեցում մեծ պահքի կիրակիները անուն չունեն, կոչվում են առաջին, երկրորդ, երրորդ և այլն։ Մեր եկեղեցին անվանը կոչել է դրանք, ամեն մեկն իր խորհրդին համապատասխան։ Ասում է Մայրաթորի սոցիալական ծառայությունների գրասենյակի տնօրեն Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն ու վստահեցնում. այս կիրակիներն իսկապես ոսկե շղթա են կազմում, ինչպես դրանք ժամանակին բնութագրել է Պորսո հայոց 83-րդ պատրիարք Շնորհք Արքեպիսկոպոս Գալուստյանը։ Շղթան, երբ որ նայում ենք, սկսում ենք լավ վիճակից, թե որտեղ էինք, հետո պատմում ենք, թե ինչ եղավ, ինչպես մարդը սանկում ապրեց, հետո այդ հետդարձի ճանապարհն ու պետք է հերթով այդ հանգրվանների միջով անցնել ու հասնել մինչև հարություն։ Այսպես մեր ամբողջ կյանքը, մինչև որ մեր կյանքն էլ իբրև այդ կիրակիների շղթա մի օր կհանգուցալուծվի ու չգիտեմ ուր կհասնենք, մենք գոնե այն հույսն ունենք, որ հարության լույսը մեզ էլ պիտի հասնի ու մեզ էլ պիտի բրկության ճանապարհ տա։ Աննա Կարապետյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։